Եթե հնարավորություն ունեք ժամանակը ետ տալու եւ մեկ կրակոցով վերացնելու Նիկոլ Փաշինյանին, որպեսզի փրկվեին 5000 զոհված տղաներ, կհամարձակվեք արդյոք սեղմել ձգանը։ Այո, ես այդ ձգանը կձգեի։ Այս հարցին Նաիրա Զորաբյանը շատ անկեղծ գտնվեց, ինքը իր մեջ ուժ կգտներ ու իրականում կքնդակահարի Նիկոլ Փաշինյանին։ Շանթ հեռուստաընկերությունը Funnyman Production-ը ներկայացնում են Տիկնա և պարոնայք, բեմարտակին է հումորի լիգա երորդ եթերաշրջանի ամենաերաշտական թիմը, որը գլխավորում է հումորի լիգա նախագծի ամենավոկալով մարզիչը, ես։ Մեր մարզիչը գրել այս երգը, որպեսզի նա ցույց տա իր հզոր ձայնը, Արամն ամելիքան նրան բոլորն ասում են ֆանտաստիկ։ ողջույն բեմահարտակին են երգիչները, Արա քշվելիքների։ Չոր շապատ պատրաստվել եմ սրան, չոր շապ գրիմի եմ եղել, արեց սաղեջ, արեց տեսքով էլել եմ բեմ, որ էդքան նոտան երկեմ, ինչի չթողիք։ Հադե լավ Արամ, գրիմ, մի հատ բեղ ես էլի կպցրը։ Հիմար ես։ Արեց իսկական էր, աճացրել էի 4 ամիս ես նոմեր եմ ար, ես։ Ինչի չթողեցիք երկեմ էդ նոտան։ Դա խրարը, դու երգիչ ես, թամադ ես։ Նենց միսակ ուզում ես ասել, ես երկել չգիտեմ։ Դա չէ, Միսակ, լուբո երկ, դու էդ, հենց հիմա։ լավ, դու էդ։ Who's like the dogs out? Who like the dogs out? Արամ չա երգի հաչային, հաչոսները կոտեքնա։ Շունը դու ես մեկ նորմալ երկ եք երկում։ Մի հատ ապերը իրա վոկալը կատարացի։ Լավ, մենք հիմա մի հատ նորմալ երգ ենք երգում ընկերների մասին, ապեր իր նորմալ վոկալը հացի։ Нам люби е дороги, дороги. La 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 la. Էշի տեղ եք դարել։ Ջոգելա։ Դու կզելու ես։ Լավ, Արամ ջան, ուղղակի նենց բան ենք տեսել, որ չենք կարա քեզ որպես լուրջ երգչի վերաբերվենք։ Ուշադրություն էկրանին։ Արամ ջան, ես երկել չես գորալա, ու մենք հասկացել ենք, թե քո գորալը ավելի շատ որտեղ պետք կգա։ Ուշադրությունը էկրանին։ What's the point, Ventura? Only this.
կա, նա ծափարեք ես երիտասարդների քիչ։ Ուրեմն, քանի որ մենք ունենք ժյուրիի կազմում գեղեցկուհի, Սիլվա Կոթյանին մի հատ բարձր ծափ, այս փոքրիկ բլոկը նվիրելու ենք ձեզ։ Ուրեմն ձեր երգերի նախապատմությունը մեր երեխաները կերկեն, մասնակիցները, դուք կրկներկով վերջաբան կտաք։ Հասկացաք։ Բայց մինչ կանցնենք առաջ, խնդրեմ Արման ջան, Փալևանյան, Սիլվա ջան, Հակոբյան, փոխվեք տեղերով։ Շնորհակալություն։ Պատրաստ ենք, ծափարեցինք, բարձր։ Գնացինք։ Հարսիկ դարձար, ամուսնացար ու ունեցար դու մի ֆաշիստ կեսուր, ինչպես Հիտլերի քույր, ստիպում էր քեզ կոֆե դնես, կաշացած ասած կյանքը քո կերավ, բայց երեք մեռավ, դե արի ու պարի մեր նորա հարսիկ, Կացնենք շարունակում, Միսակ։ Շատ գշախ չկա տեսա մեկուն քուծուր բերան խմեցի 8 շիշ օղի եւ ասացի նրան Մռոթիկը քո համով հոտով աչուկների քապայլը Այո Հայկուի Կոմայգու մոտով անցնում էր մի տղա Նա տեսավ սիրուն մեկ էլ 4 աղջկա Տղան տեսավ զարմացավ Երբ անուններն իմացավ Խաչիկը, վաչիկը, հրաչիկը, քաչիկը Բարձր ծափարենք Բոլորս էլ գիտենք Շազամ ծրագիրը, որը կարողանում է գտնել երգերը ըստ երաժշտության եւ երգի միջի բառերի Թե աղջիկ լինեիր, ինձ կհասկանայիր Եվ երգելն անհնար լիներ, քեզ դու շուտ կհեռանայիր Beyoncé, made in China Միշտ եղեք առյուծներ, արծիվներ, միշտ ելեքվեր Կարոլ Լև Ամպերն էլան քուլա տուտատա ուշարվեցին գլխից վրա բոմ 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 տուտատա տուտատա Չգիտեմ ով է, բայց հաստատ ծխած է Հիմա նայեք երգերը որն է Սս նոտաներ դու կարում վեկալ ես Ապերը լտենամ քո տակնել կակտուսլնի ոնց չես վերցնի Այժմ կներկայացնենք 3D կարաոկե, որտեղ մեր թիմի Միսակը կերգի այն ամենի մասին, ինչ տեսնում է Գնացինք Ունի նա երեխա ու կին Բայց պահում ա սիրած կողքին Արաբա աղոտքի պահին Անդոնա Ռաֆոյի գոքին Լված քանող ինչ-որ տիկին Խլացնում ա երեխային Ինչ-որ թուղթ ա նրան տալիս Բուկլետներով տունա գալիս Էկրանին մխիթարյաննա Հնդկական սերյալա Կոնիտակի մասնա Արմեն Սուքյասյան Արամ Դամելիկան կներեք Ու Պաշինյաննա Միակ ես կտրեմ բոլորը հետ գան, էլի Դու կներես ոնց եղել ես սաղքան, կտնին ձևել մնացել ես Հիմա ես երկը իրականից, դու կարաս գնաս դուրս Միսակ ջան Գնացի Կազմել եմ տուն ու ընտանիք Ունեմ քեզ պես անուշ բալիկ Աստուծո խնդրում եմ լոկ մի բան Լինեմ քեզ հետ միշտ անբաժան Գիտեմ ունես դու մաքուր սիրտ
Maman ասում է դու լսիր Նա չի կարող վատ խրատալ Մենք ես սիրում ենք հավատա Նա ասնիմա ես ոնց եմ քեզ սիրում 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 դու մեր կյանքի Պայծառ գարուն Շատ լավ Ուրեմն ես մի հատ հարց եմ տալիս խնդրեմ ինտերակտիվ ձևով Ով գիտի հումորի լիգայի մեր սաունդրեքը թող ձեր բարձրացնի Ով լսել է լավ ով լսել է այդ երգը Միշտ բոլորը լսում են այդ երգը այսօր էլ անգնացել միշտ վերջը Քանի որ մենք ավարտում ենք եթերաշրջան, մենք այս պահին կվայելենք այդ սաունդրեքի սկիզբը։ Գնացինք։ Երրորդ եթերաշրջան 60 թիմեր, ավելի քան 200 մասնակից, 1000-ից ավել մարդ, որ ցանկացել է մասնակցել այս նախագծին։ Անկուն գիշերներ, անվերջ փորձեր Հավես մարդիկ թույն անձնակազ Մեզ համար դարձած նոր դու Շատ հեռուստանքեր Նախագիծ, որը միավոր է բոլորիս, որը կոչվում է հումորի լիգա Հումորի լիգա Դեմարտակին կացես թե վերջին անգամ երիք ունեցան երկիշները, շնորհակալություն։ Եվ Արամ Մելիքյանը Թող բացվի առավոտը թար Քեզ համար Բարի երեկո հարգելի հանդիսատես, կներեք մի րոպե հեռախոսա։ Ալո, հա, դու արի, հա, Ամերիկայից խփած ավտո կբերենք կծախենք Ղազախների վրա։ Կամ բուտկա Մոսկվիշ կվերցնենք, մատնակաշ փռերից կվերցնենք, կցրենք խանութներին։ Հա, կամ էլ բան կանենք, այ ախպեր, անունդ կգրենք Օլգա Անդրեևնա Facebook-ում, կմտես իշխանության հասցեին վատ բաներ կգրես, փող կաշխատես։ Այն մարդ դու արի, ես քո համար աշխատանք կգտնեմ։ Լավ Մեդվեդև ջան, լավ Արչուկ ջան։ Լավ, պաչում եմ, լավ, դավայ։ Մոդելների հավաքականը եզրափակում է։ Ինչպես հիշում եք, մենք ընտրեցինք Արմեն Սուքիասյանին։ Այն Արմեն Սուքիասյանին, որ ասում եք այնքան արաբի պես նամազանում, ոնց որ արաբը լինի։ Այնքան ասացիք, այդ իրականություն դարձավ, ժողովուրդ ջան։ Իրան լրիվ դրելա շեյխի տեղ Եվ այսպես դիմավորեք Արմեն Ալի Իբր Մոբեր Հաբեր Ալ Մուհամեդյան Լուրջ դու մտածում ես իրոք շեյխ ես, անենց։ Իհարկե ես շեյխ եմ։ Դե ապացուցի։ Խնդրեմ։ Մենակ շեյխը տես բար կարող անել։ Ասեմ ավելին, ես ջինել ունեմ։ Հələ մի հատ լամպս տրորի։ Արա լավ չի սա։ Հա։ Բայց քիչի ջինը դուրս գալի։ Գարի ջան, դու իմ ջինի չափսերը որ տեսնես, կհասկանաս, որ ինքը այդ լամպի միջից դուրս չի գա։ Ոչ կեն տրորի։ Ոյ քորա, ոսկի միջից ոսկա դուրս եկավ։
Էս իսկական ջին է։ Իհարկե իսկական ջին է։ Ես շեյխ եմ ոչ միայն ջինսով, այլ նաև ջինով։ Հա, իսկ էս ջինը երազանքներ կատարում, հա։ Իհարկե կատարում է, բա գիտես այդ նկարի մեջ ոնց էի հայտնվել։ Մի անգամից անցնենք մյուս ցանկություններից, հա, ջին։ Ասա օ իմ տիրական։ Ուզում եմ հարեմ ունենամ։ Ջինջան, ուզում եմ այս հարեմի համար, այս աղջիկների համար լինեմ գեղեցկության էտալոն։ Ոայ քորա։ Որես ջոզալ հարեմը ոնց հարամ արիրորա։ Ջին չես տեսնում, որ մի բան են չի։ Հա, մի բան պակասա, ունքերը, ասվեմ ունքերը, ունքը։ Ոայ քորա։ Արմեն ջան, որ երազանք էիր կարում բայր, երազանք բայր այսօր հաղթեինք էլի մի անգամից։ Գարիկ ջան, մեզ հաղթելու համար ջին պետք չի։ Այն նկարը հերիք էր, չէ՞ Աբովյան։ Կանայք հաճախ են նշում այն մասին, որ մենք տղամարդիկս անգամ մեկ օր չենք կարող ապրել նրանց դերում։ Մեր թիմը պատկերացրել է, թե ինչ կլիներ, եթե տղամարդիկ եւ կանայք դերերով փոխվեին։ Մի արա։ Վայ մի կպին ինձ։ Խի, էլի գլուխը տա ցավում։ Չէ, դու ինձ չես սիրում, իմ վրա ուշադրություն ընդհանրապես չես դարձնում։ Հələ մի հատ դեմքից նայի, ասա ինչն է փոխվել։ Հələ ուշադիր նայի։ Ունքդ կպածա, մազերդ է յուղոտա։ Մարուքս եմ դզե։ Ընդհանրապես երեք գիշեր էլ չնկատեցի, որ հատուկ քո համար էի առեն տակի սպիտակ մայկեն։ Ու вообще հերիք այդ սերիալը նայես, հա գցի ֆուտբոլ նայենք։ Այսօր պարզ է դառնալու Բարսելոնայի 3-րդ գոլը ումից է։ Սուս մնա սերիալս եմ նայում։ Իսոս Ջանի Բեկյանն է, էսի լավն է։ Ուշկու միտքը ծտերն են։ Ռուբոն ու Լիլոն են բաժանվել։ Լուրջ։ Պապայի արև։ Լիլոն պալիտ է արև, որ երեխեն իրանից չի։ Մալադեց Ռուբո։ Մենք վաղը քաղաքից դուրս ենք գնում տղեկով։ Ուրեմն ժամը 9-ին տանն ես լնում, որ այն կարճ շորտիկը չես հագնում։ Հագնելուց է իմ նվիրած նասկիները կհագնես, որ ծնկներդ չերևա։ Ո՞ր նասկիները։ Այն որ փետրվարի 23-ին էի նվիրե, ես այդ նասկիները չեմ հագնի։ Դրանից են օծ Ռուբոն էլ է հագնում։ Երես ճիշտ էր ասում, նախինի միջից էշի ճակատը պաչեցի։ Այն Լիլոյին պիտի առնեի, որ Մոսկվաները գործարաններ ուներ, արտադրամասեր ուներ, ֆաբրիկաներ ուներ, քուններ ասֆալտի գործ անում։ Հա, հիմա էլ տաքսու գործ անում։ Էդի շկապ ունի, կամ այն Հրանուշին պիտի առնեի։ Այն 18 տարեկան մալալետկին։ 18 տարեկանը, բայց իմ քայլից արդեն դեպուտատ է։ Սե ժենշինի սվոլոչի, հերես ճիշտ էր ասում։ Հիմա շարժվում են կարծրատիպերով։ Տղամարդկանց համար իդեալական կանայք։ Օ, երեխեք, նենց երջանիկ եմ։ Ուրեմն երեք որոշեցի ամուսնուս համար ռոմանտիկ երեկո կազմակերպեմ, ռակ առա, չիփս առա, պիվեն առա, հենց մտավ տուն, ֆուտբոլը միացրեցի ու ես տնից գնացի։ Ոյ, ես ինչ լավ բան ես մտածել արևս։ Այն օրն էլ մերոնք ծնունդիս ինձ iPhone 11 Pro նվիրեցին։ Տարա այդ հեռախոսը ծախեցի ու մարդուս 4 հատ զիմնի բագրիշկա առա։ Բայց ոչինչ, ես բնը Nokia-ով էլ յոլա կգնամ։ Ճիշտ ես անում, կինը պետք է իրան հարգի։ Երեխեք գիտեք ինչ ա եղել։ Ուրեմն ամուսինս ընկերների հետ գնում է սաունա։ Ես զանգում եմ, որ բռնցնեմ։ Ու բռնցնում եմ։ Պարզում եմ մոտների աղջիկ չկար։ Խառնվել է իրար, ում ասես չեմ զանգել։ Ընկերուհիների զանգեցին, բաժանված մորքուրիս աղջկան զանգեցի։ Աղջի բաբի բերան ասեր ես կգնայի։ Սիքո մասին լրիվ մոռացել էի, վերջան մեր տակի հարևան Մարիշը օգնության հասավ գնաց տղեկի մոտ։ Կարքին աղջիկա Մարիշը, Աստված իրան առողջություն տա։ Իրան մերն էլ էր այտենց հասնող։ Մի շաբաթ առաջ էլ քրոջս հարսանիքներ։ Մարդս գնաց, ես չգնացի։ Խի՞։
Դե որ կյանքս իրան ընդեղ ազատ զգա էլի։ Ու պլյուս դրան էլ ասեցի, որ հարսնակուրը 2 բաժակից հետո թուլնում է։ Որ հանգարց կպնի, ասեցի կզանգես ինձ, ես տնից դուրս կգամ ու այս -30-ին կֆրֆրամ թափառող շների մեջ, ոչինչ։ Կարևորը դուք ձեզ լավ կզգաք։ Երեխեք, ես էլ նորը որոշեցի ամուսնուս անակնկալ անեմ։ Զանգեցի ասեցի, մամաս ոտը ջարդել է։ Տենց բան չկա, բայց շատ ուրախացավ էլի։ Այ տենց, իմս այն օրը հոգնած գործից տուն ա գալի, ասի ինչ անեմ ուրախացնեմ, զանգեցի մամային, ասի մամ ջան, մի հատ մատդ կտրի նկարի ինձ ուղարկի։ Հիմա տարել եմ ցույց եմ տալի այդ նկարը, մի հրճվել ա հրճվում, մի լավ ա իրան զգում, սիրում ա էլի որ զոքանջը տանջվում ա։ Երեխեք մարդս եկավ, դուք հանվեք պարկեք, ես դուռը բացեմ։ Այսօր շատ նորաձև են կրեատիվ ամուսնական առաջարկությունները։ Եվ այսպես, կրեատիվ ամուսնական առաջարկություն գյուղական գործակալությունում։ Բարև ձեզ, սա ամուսնական գործակալությունն է, հա։ Բարև ձեզ, այս սա գոմի հետև ամուսնական գործակալությունն է, ամեցեք նստեք։ Արել եմ իրապ է, արա դեմ բան է, չես այ ախպեր, արեմ բանի մեջի բանն է, սա խորը տելևիզորների մեջ դա տերում եմ, արա դեմ բան է, չես դու ասա, եմ բանի մեջի բան է, լավ էտ կհիշեմ հետո կասեմ, մատանին բերել ես ախպեր ես։ Հա, բերել եմ, ու այս մատանին շատ արժեքավոր է իմ համար, այս մատանին տատուս տատու տատը փոխանցելով եկել է ինձ ու մայրս փոխանցել է ինձ։ Արա որ տատիները տես լավ փոխանցումներ են անում, հենավ եկել ենք տոս բորնիում խաղան էլի մխիթերեն հետ։ Երևի կատակ եք անում, այս մատանին իրոք շատ արժեքավոր է իմ համար։ Ես հասկացա սրա արժեքը, ուրեմ այս մատանին, հագցնում ենք կովի պտուկին, ընգերոտ ասմաց կովին կթի, այս մատին վազելին են կսում, կտում, մատանին պլստում են գրում ամատը ու վսյո հաղբեր ես ավուստացակ։ Չէ, սպասեք, ինչ կովին շպասում։ Լավ ուրիշ բան ասեմ աղբերես, այս մատանին դնում են կովի պոզին, կովը գալիս կովերի թեման փագեք, հա, ինչ Օրա աղբեր ջան, ինչ ես ուզում։ նորաձև բան, ինչ որ սնունդի մեջ։ Սնունդի մեջ ասեմ աղբերես, ընգերոտ վերցնում եք, գնում եք Գյումրի։ Աչքերը փակում ես ռոմանտիկ, աչքերը բացիր կովի քալն ճղիր ուղեղի մեջից, հանիր դրիր մատը։ Վայ մի հատ այս կովերի թեման կփագեք, մի հատ ռոմանտիկ բան առաջարկեք։ Ռոմանտիկ բան։ Գյուղական փոքրիկ խրճիտ։ Դուք նստած եք խարույկի առաջ եւ վայելում եք կարմիր կիսաքաղցր գինին։ Վերջին կումերի հետ նրա աչքերը բոցկլտացող կրակի մեջ նշմարում են կլորողակ։ Դու մոտենում ես կրակին, հանում ես այդ օղակը, որ այս մատանին է, դնում ես նրա մատը եւ դուք ապրում եք երկար եւ երջանիկ։ Շատ լավ, իսկ մատանին եփ են գցում կրակի մեջ։ Մատանին դնում ենք խոտի մեջ, տալիս ենք կովը ուտում, թրքումա թրիկը վառում ենք աղբեր ջան, հանում ես մեջի։ Լավ ասի, չէ։ Չէ, լավ չէ, տվեք մատանին, հա, ես գնում եմ։ Արա աղբերս մի րոպե կվերցնեմ։ Վարիկ Տիգրանովիչ, ես էլ ասեմ ինչի վրա ուշադրություն չի դարձնում։ Արա աղբեր ջան, արի ուրիշ բան եմ ասում, նա ինչ ենք անում աղբերս, լսի։ Ուրեմն ես կալցոն վերցնում ես, դնում ես գրանատի վրա, ընկերոդ վերցնում եք, հելնում եք պոստեր։ Պոստերում կանգնում ես դեմը կալցոն քաշում ես, պահում ես մի ձեռոտ գրանատը մյուս ձեռոտ։ Ասում ես դե ընտրի։ Եթե ընտրում է գրանատը, դե ինչ անես աղբերս, դա իրա ճակատագիրն էր։ Եթե ընտրում է կալցոն դնում ես մատով վсё աղբերս։ Բա գրանատը ինչ անեմ։ Ուրեմն գրանատը հատուկ մեր ֆիրմայի կողմից նվեր, շուպրտում ես հոտ, նու քո դեպքում կարաս Ալլահ ակբար էլ գոռաս, պայթում է հոտում ու գրվում է just made it աղբերս։ Լավ ասի չէ, սրտովտա, ասա սրտովտա, վсё, հետ ենք անում։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում, ինձ կհիշեցնեք ձեր անուն հայրանունը։ Գարիկ Տիգրանովիչ։ Գարիկ Տիգրանովիչ, դուք դեբիլ եք։ Նորմալ բան չունեք։ Օր աղբերս քեզ ագրեսիվ։ Լավ, այս վերջինն է, հատուկ պայլեի տղուս համար, բայց քեզ կտամ։ Նու որովհետև տղա չունեմ, քեզ արդեն տղուս պես սիրում եմ, արա։ Ասեք։ Ասեք չէ, ասա պապ ջան, արա բեդոլված քերուտ ես սկզբոտ։ Լավ, լսեք ուրեմն ինչ ենք անում։ Վերցնում եք ձեր ընկերուն, գնում եք մտնում եք Երևանի մոլերից մեկը, այդ ընթացքում մենք տղեկով դրսից այդ մոլը դղրդացնում ենք, ժողովուրդը բախտում են, մնում եք երկուսով, մատանին դնում ես մատը ու տանում դղրդացնում ես աղբերս։ Լավ ասի։ Դուք իմ ուղեղն եք դղրդացնում, ես գնում եմ։ Տեր Շահեն։ Ինչ Տեր Շահեն։ Այ աղբեր հիշեցի, դու շողակատի պրոդյուսեր Տեր Շահեն ես, չես։
Արա բայց դուք չէիք ամուսնանում, չէ՞ կարծեմ։ Վերջերս աղջիկների շրջանում շատ նորաձև է դարձել յոգայի այցելել, դե որ առողջ մարմնում առողջ հոգի ունենան, ինչպես նաև գտնեն իրանց իդեալական տղամարդուն։ Այդպիսի մի յոգայի խմբակ։ Բարի գալուստ հանգիստ նստեք տեղներդ յոգայի ակում։ Մենք պարապում ենք ձևի համար։ Սկսենք նախավարժանքը։ Ես հիմա ձեզ կասեմ կանացի ճշմարտություններ, որոնք ցանկացած կին պետք է կրի իր մեջ։ Կրկնում ենք իմ հետևից։ Հիշեք յոգայի գլխավոր իմաստը, ունենալ նկարներ, որ գցեք ինտերնետ եւ ճուզողները ցխկվեն։ Նեղացեք, բայց առանց պատճառի։ Հիմա ընդունում ենք օմ դիսկ։ Ես գիտեմ, որ դուք յոգայի միջոցով փորձում եք գտնել ձեր իդեալական տղամարդուն, եւ ես կստեղծեմ այդ կերպարը եւ կբերեմ իրականություն։ Դրա համար ինչ եմ անում։ Ես կվերցնեմ Սիլվա Հակոբյանի սլացիկությունը, Արման Փալևանյանի փորիկը, Արման Աբովյանի դասականությունը եւ Արամեն Պետրից կվերցնեմ Գարիկ Պապոյանի դեմքը։ Խնդրեմ, իդեալական տղամարդը պատրաստ է։ Բայց սենսեյ, այսպեսի տղամարդ չի կարող լինել։ Իմ յոգայի միջոցով ամեն ինչ հնարավոր է։ Արի! Խնդրեմ, Արման Աբովյանի կոստյումը, Սիլվա Հակոբյանի սլացիկությունը, Արման Փալևանյանի փորը, Բա Գարիկ Պապոյանի գլուխը։ Խնդրեմ! Լավ գազգեն։ Ավարտվում է հումորի լիգան։ Սա վերջի եթերաշրջանի վերջի խաղն էր։ Լուրջ այդպես է։ Ինչպես արդեն Արամը նշեց, հազարավոր երիտասարդներ առաջի անգամ բեմ բարձրացան այստեղ, ու մենք բոլորս դարձանք ընկերներ։ Ես լուրջ ուզում եմ դժվարանում եմ ես։ Դե լացացնում եմ։ Լավ, իրականում ուզում եմ ասեմ, որ այսօր կարևոր չի, մենք կհաղթենք, թե մենք կկրենք։ Կարևորը Արամ Մելիքյանի թիմը կրվի։ Բեմիներ Գարիկը, նրա մոդելները եւ Արմեն Սուկեսյանը։ Բարև ձեզ, բեմում է Արցախը ներկայացնող հա հի թիմը։ Միանգամից ուզում ենք շնորհավորել ձեր ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Դե կարոտած կլինեք, վաղուց Ղարաբաղցին ձեր նոր տարին չի շնորհավորել։ Տղեկ, մի բան էլ հարցնեմ, իհարկե կներեք, բայց ոչ փորձերին էի գալի, ոչ սցենար էի գրում, ոչ մի բան չէի քանում։ Հիմա եկել եք ստեղ նստել եք, մեր տոնը հարամ եք անում, որ ինչ անենք։ Տղեկ, ուրեմն մի բան ասեմ, ցավը տանեմ, որ մենք արդեն ստեղ ձեր հետ նստած ենք ու ձեր կողքին ենք։ Այդ արդեն պլյուս է, ցավը տանեմ։ Այնպես որ դուք խաղացեք, մենք այստեղից նստած կվայելենք։ Հետո կգնանք ստենդեք ասենք Ղարաբաղցիների հետ նստած ենք եղել։ Ստե ինչ որ մեկը ասես նստած Շոշենկի կլուչնիկը եկալա։
Եսայանունեն պլյուս Աղոխալացյան պլյուս Հրագը մինուս Հակոբյան Սիլվա մի հատ կստորագրեք ստե Ուրեմն Մոզվոդ Արամ Հովիկ, կներես էլ ինչ ես անում։ Շոու բիզնեսի աստղերի մեջ ստորագրություն եմ հավաքում, որ ազատ արձակեն, նստած տեղից հելնին։ Ով։ Որ ասեմ Անդոր Ռաֆոն հելնենք հավատաս։ Լավ, արի բեմ։ Լավ հիմա ներկայացնեմ ես հալալ, բայց ոչ զուլալ թիմի հետ։ Առաջ հերյարը։ Ով ես։ Սերջը։ Տարիուկեսը ոնց է փոխում մարդուն։ Հələ Թանկյան Սերջը։ Ազգանուտ ես փոխել։ Հələ Երգիչ Սերջը։ Այն երյակ երկես դու էլ ես երկում։ Հələ չէ, ես Երգիչ Սերժ Թանկյանն եմ System of a Down-ից։ Հələ System of a Down, նայ, Անդոր Ռաֆո, դուք System-ն եք, Անուշը of-ը, դու ըն, Հովիկ դու է Down-ն ես, գնացին։ Կրկնեք մեր թիմի անունը Հա-հա-հի թիմ Ամեն դաունը դու ես։ Տղեկ Դաուն ասեցիք հիշեցի։ Մենք չէինք պայմանավորվել, որ բոլորս քաչալ ենք լնելու։ Ստեն ասելի դու անասուն։ Հումոր ենք արի, Անդո ջան, էսի հումորա։ Ինչ ես լուրջ ընդունել։ Ռաֆո ջան, բայց գնա պատմել եմ, պետք է ասեի, բա որ քաչալ Ես եմ եկալ կողքնի քեզ Անդո ջան, գնա պատմես, Անդո ջան, ես էլ վերցրել։ Baby wanna roll with a G like me. Պատրաստվել ասեցիք հիշեցի։ Այս մամայի եփած Անուշն է։ Անուշն էլ է դեռ ուզում հայտնի դառնա, ու որոշել է մտնել շոու բիզնես։ I was wondering if after all these years you'd like to me to go over everything. They say the time is supposed to heal, but I ain't done much clean. Տես, քո դիմաց կանգնած եմ ես։ Մի տղա, որ պարզապես շատ սիրում է քեզ, կուզես, հատե լավ չես ուզում մի ուզի, 1000 ուզողն է։ I was wondering if after all these years you'd like to me. Սիլվա ջան, ուտեմ մռութիկը քո համավոտով։ Ես էլ եմ ուզում քոպես սիրված ու հայտնի լինեմ, իմ համար փնտրում եմ պրոդյուսեր։ Կարող է պապային ասես ինձ որտե գրի։ Stop baby։ Հայտնի ու սիրված դառնալու համար այսքան ժամանակ չենք ուզել ասենք, բայց նորմալ տեսք հայելի պետք արի ստետ։ Հայկ Մարության, արի առանց Նիկոլ, կոլե, Անդո, կոլե, արա ինչ ես անում։ ապա Ռիհաննա Զուրաբյան ախպերես։
Ընկեր Ռիաննա Զորաբյան չէ, Նայրա Զորաբյան։ Որսը Այս չստացված դերասանը Ռաֆոնա։ Հələ մի րոպե։ Էդ ում ասեցիր։ Արա դու գիտես ես ով եմ։ Ես որ բեմ եմ դուրս գալի։ Ձեր մոտ չէ, ստեղ Երևանում։ Մարդիկ ինձ ծափարում են։ Ավետ Բարսեղյան դու ես։ Չէ ընկեր ջան, ես Ռաֆայել Յանոսյանն եմ։ Ու դու գիտես ես ինչ բեմերում եմ հանդես եկել։ Ես այնպես բեմերում եմ հանդես եկել, որ Ջեքսոնն է երգել։ Ես այնպես բեմերում եմ հանդես եկել, որ Գրեմի մրցանակաբաշխությունն է եղել։ Ես այնպես բեմերից եմ հանդես եկել, որ մեր քաղաքապետը իր առաջին քայլերն արել։ Մի խոսքով, ինչ ասեք, կարամ խաղամ։ Կխաղաս, բայց մենակ Ղարաբաղի թատրոնի խաղացանկով։ Տան, ուշադրություն ներկայացումը սկսվում է։ Խնդրում եք անջատել հեռախոսները կամ գոնե դնել թրթռազանգի վրա։ Անհայտ անհետացող ծննդատներ կամ կարճ ԱԱՑ թատրոնը ներկայացնում է։ Ռաֆու հայտնի վեպը, Սյամոկա։ Այն դնակը, որ սպանեց պրիդատել հորը, կսպանի նաև նեպրկաղատնի մորը։ Արա գնա կյանքը քովա էլի, գնա գտի քեզ նման ջահելի։ Անդո խանգարում ես ինչ ես անում։ Միլան Ծառուկյան, ախպեր ջան։ Ապեր ես քո տեսքը Միլան Ծառուկյանը չես։ Արա Ռաֆո ջան, դադարեք ջեբով ինչ Գագիկ Ծառուկյանա ախպեր։ Ալավ։ Ճիշտ է, Ռաֆի Հովանիսյանը չեմ, բայց ոնց որ ասում գամ ժողովրդին մոտ բարև եմ։ Այ, Սիլվաս Հակոբյան։ Սիլվա ջան, բարև, ոնց ես։ Պապայի անունը ոնց է։ Կբարև ես Հակոբին։ Աբովյան ջան, մի հատ էլ նստեմ սա։ Անդո։ Անդո հիշի դու Միլան Ծառուկյանն ես։ Ախպեր ջան, Աբովյան հիմար Ծառուկյանը մնում է Ծառուկյան։ Նստի, ախպեր ջան։ Գնա, ապեր խանգարում ես, գնա ներկայացմանը խանգարում ես։ Ախպեր ջան, Դժոխքին աջակցող հասարակական կազմակերպությունը կարճ ԴՀԿ թատրոնը ներկայացնում է։ Ուիլյամ Շեքսպիր, Օթելլո, սպանության տեսարան։ Դեզդեմոնա, եկպիստի։ Հեյ, ինչա պտահալ։ Աղոտ կարել ես այս քշեր Դեզդեմոնա։ Չէ։ Բեն թաշկինակը, որ մարդուտի կես պադարկա եմ նվիր տվել։ Շտեղանա։ Տվալում մեր հրևան Կարենին։ Ուչե, ծանասունա։ Արա ինչ արև է Կարեն։ Ես կես թաշկինակ եմ նվիր տվել, մամտերում ես կարեն մարդուտը։ Դեզի խիլտ։ Անուշ։ Մի կոպի էլի դու։ Ապեր սես չի եղի։ Ինումա։ Չի նմա։ Ուիլյամ Շեքսպիր, Համլետ, մենախոսություն։ Ինումա։ Հələ մի վարկա։ Ատենց կեղի։ Ինումա։ Ատենց չեղի։ Այստենց կեղի։ Ինիլ, թաչինիլ, սա է պրոբլեմը։ Վերնա ավելի չեսնի։ Տանը հոգվեպես ծանդր քայրն ու սլակն թա զենք բռնելու ցավին ու տեմ կենալա ժողովլանդի տղանցի ծղեցիկ մինայք վեշ շպեն հասկանամ չէ խոսում դուք ծղեցիկ ծապտվեք ծապտը անդորնա ննջիլ բերքիս Տենց ես արել որ Ստեփանակերտի թատրոնից հանել են հանկապ ալբաներ են խոսում մեր ոչ մեկ բան չէր հասկանում Անդո Արդի սլացի տաշկա Հայաստան Գնա դու հասի երզերում ու բան Գնա Արա ինչ ես անում Արա Մեքսիկ իսպիրյան ախպեր ջոնանա Արա Մեքսիկ իսպիրյան չէ ներսիկ իսպիրյան Արա սա անասրա տղեք ես չեմ դիմար մարա Ես գնում եմ Ուր ապե Դու Դու որդ է Հոտնեմիրա Ես էլ եմ գալի գայլը Այդտեղեք ինչ արմեր դուները չի գալի ինչ անեմ այ քեզ բանի Ադանդո ջան լավ էլի Ռիհանա Զորաբյանը ո՞ն ինչ ես անում Հալա ասենք դու ինչ ոչի երաժշտություններ ես սիրում Ռոք Անուշ բա դու որ ոչի ես սիրում Ծանր ռոք
Բաբա դու ինչ ոչ ես սիրում։ Դանդաղ։ Հա դե ասեք դանդաղ Մեքսիկի սպիրանան է, այ քեզ բանալ պայմա պետք է բսկտեք։ Պետք չի դու երկես, ով պետք է հեսա կերքի։ Дорогие зрители, прошу внимания. Այս ռուսերեն ես խոսում, որ բան չհասկանամ։ Ես կթարգմանեմ։ Черт побери, придется снова начать. Так приветствуем экстравагантную парочку из Տարածաշրջана. Պատկերացրեք նրանք ոչ Անդոն ու Ռաֆոն են, ոչ Հալալն ու Զուլալը, ոչ Մկոն ու քաղաքապետը, ոչ Զիտան ու Գիտան, ոչ Հայկն ու Բելը, ոչ Աբելն ու Զաբելը, նրանք նույնիսկ Ինգա եւ Անուշ Հաշակյանները չեն։ Դիմավորեք, Ինգա եւ Անուշ Ջեքսոններ։ Jackson, what the music make his sisters say? Jackson, here you go. Everybody looking ready, music Michael. Everybody must be ready, jumping on Michael Jackson. Everybody must be ready, Michael Jackson, jump, jump. Everybody must be ready, jumping on Michael Jackson. Что за кошмар? Ребят, плохи наши дела. Ինչ, չասում։ Մեր հաղթելու հավանականությունը իջնում է։ Խի։ Սենց որ նայում եմ մեզ լուրջ չեն ընդունում, ինչ ասում եմ խնդում են։ Այսի հումորի լիգա է, պետք է խնդա։ Այլ հումորի լիգան է, պետք է խնդան, ով ջան։ Պետք է խնդան։ Բա երկիշները վաղթի չեն խնդում։ Հիմա էտա։ Ինչն է այդ։ Սա ասելու ես Արցախն էլ է ես։ Էսա Արցախ է, չինական Ջեքսոններին բերել եք ստե։ Էսա Արցախ, հիմա ուրիշ տեղ էլ կասեք կհավատան, որ էսա Արցախ։ Դեն ուրանում եք, չէ Արցախը ձեզ ինչ ա տվել։ Երկու հոգու առաջ չարացի համար նենց եք հանում, որ Ղարաբաղցիներին մատների արանքով են նայում։ Մատների արանքով ապեր։ Չերունեն Հայաստանը ժինգելով հաց Արաղի քաշածողի գանձասարտատիկ պապիկ Վատնկերա չեմ արանքամ կյանքը հելով կտար Չենք լինի այսօր այստեղ մենք թե աշխարը չունենար Արցախ աշխար Անդոյս ինչ համոզեցի որ անենք։ Բլոդ ռեբլոդ ապել։ Արա բլոդ ռեբլոդ չէ, ձեդո բաբո արա այստեղ էլ լավան ասուն արա։ Լավ էլ, հա, Ռաֆը լավ, եկեք լավ։ Ժողովուրդ ջան, իսկ վերջում ուզում ենք մի երկու խոսք։ Սա հումորի լիգայի երրորդ եթերաշրջանն է, մենք մասնակցել ենք բոլոր խաղերին։ Հասել ենք մինչև 3 եզրափակիչներ։ Բայց ցավոք սրտի նախորդ եզրափակիչներում մենք միշտ զբաղեցրել ենք վերջի տեղերը, 4-րդ եւ 5-րդ տեղերը։ Մեր կյանքում եղել են դժնդակորեր։ Եվ մարդիկ խարդախուդավաճան, երբ նրանց գրկում էր ստորը, ով ոմանց ձգում էր աթոռը, սուտ է, թանկ չէ ոչ որդին և ոչ էլ թոռը։ Բաշական դվերիմ լավ ընկեր, իզունի շռայլի խոսքեր, շտկա մի բան որ պետք է բացատրել։ Տաճանապար արդենացած դժվար, բայց պատմություն Աղջիկները շատ հաճախ չեն գնում ակում, որովհետև իրենց կարող են մոտենալ այնտեղ այսպիսի կերպարներ։ Վայլուս, Բարև։ սիգարետ ունես, Չէ։ անծխի այ բոմժ, Վերցրու չիբուխը չեմ ծխում։ չի բուխս չես ծխում, հա, ես աղետ հարստասական մենա գարնի եք ծխում, հա, Գնացեք, հա ես չեմ ուզում։ ինչպես եք եսկու անունը, Լիլիթ։ ո ինչ գեղեցիկ անուն Լիլիթ, Իսկ ձերը։ Ղղդա,
Գեղեցկու ընտանիքում դատվածություն ունեցողներ կան։ Ոչ։ Հոգեկան հիվանդներ։ Ոչ։ Ծխել խմել վատ սովորույթներ։ Ոչ։ Գիշերամիզություն։ Ասում եմ չէ։ Արա տզեց արա։ Вообще կնգաս նման չես։ Լսի գնա հա չեմ ուզում ծանոթանամ։ Առավոտ սենյակում դերմուտ հայտնվեց արևից էլ շուտ լուսավոր ու պայծառ մի շող ինձ արթնացնող գնդլիկ թաթիկով խփեց ու անմեղ հայացքով կանգնեց հասկացա օրս ինչպես միշտ քեզնով սկսվեց Ինչ գեղեցիկ խոսքեր են ումն են Սիլվա Կապուտիկյան Ոչ Հակոբյան մռուտիկը կո համովոտով աչուկների կո փայլը Արոյա ունս մեռնեմ սրտի Չէ իշար ինձ Չէ Այնքան իշող կանգեր օրս Կարելի է բռնել գեղեցկու ձեռքը։ Բռնեք։ Կինը ամենանուրբ էակն է։ Կինն է, որ պարգևում է տղամարդուն սեր և ապրելու իմաստ։ Այն տղամարդը, ով չի մեծարում իր կնոջը, ավելին է, քան տականք։ Կներեք կինս է զանգում։ Աղջիկը նիկը չես ինձի զանգի, հորդ քալեն։ Ինչ ես ուզում ինձնից, արա, հել ռադեղի ցեղով մեկ կփրթել քեզ կնիկ, ինչ ես ուզում ինձնից, հա, քեզնից լավին եմ ճարել բերանցը հոտ չի գալի։ Հələ չհիշեցիք ինձ։ Չէ։ Բայց իմացես ընթացքում հիշում ես ծավը տանը։ Լավ ես հասկացա դու ինչ ինձ մերժեցիր, երևի մտածում ես Արոն անշնորհքը մի անգամից եկա քեզ մոտիկացե, բայց չէ, մոտիկացա առաջինը կուրսեցիքի տնտե ուգլի վրա պարում էին, հետո մոտիկացա ուզողների տնտե էին պարում, հետո մոտիկացա հորդ տրուբի վրա էր պարում ընդ նոր եկա մոտիկացա քեզ ծավը տանը։ Համենցի պարյամո ասա, հա կամ չէ։ Ինչը ասեմ հակամ չէ։ Դու ռեյ ճռմեստե։ Հոտ էի գալիս էի ծավը տանը։ Ասա ինձի ուզում ես թե չես ուզում։ Չէ։ Դե լավ էլի արա ինչքան կարելի է։ Բարի օր կուկու։ Բարև։ Կարանք պարենք։ Չէ։ Խի կոմպլեքսավորում ես, որ իմ դոշերը ավելի մեծ է քան քոնը։ Չէ, կոմպլեքսավորում եմ, որ քո նման քյարթու ես։ Ոնց քյարթու ես։ Կուկու ջան, ինձ մեջ շանսու ես քեզ կապացուցեմ, որ ես քյարթու չեմ։ Լավ։ DJ, վրուբայ։ Կյանքը տնից կլարնետ եմ նվագում։ Վայլս։ Այ հորս։ Խիստ։ Այս չաղը կպցրեց, հա։ Ինչս բրտում այ օգնած, արիստել արա։ Բոլորիս հետ էլ եղել է, չէ, որ զանգեն սոց հարցում անցկացնեն ու խնդրեն, որ գնենք ամսագիր։ Եվ հաճախ այդ աղջիկները լինում են համառ եւ նույնիսկ չափնանցնում են։ Ալո։ Ալո, բարև ձեզ, մեզ 10 րոպե կարող եք տրամադրել։ Չէ։ Լավ, շնորհակալություն, որ կարող եք։ Մենք արևմտյան կանաչ զոլավոլ մուֆլոնի ձախ թոքի պատվաստման կապանի մասնաճյուղից ենք։ Եթե գնեք մեր օրաթերթը, որը արժի ընդամենը 700 դրամ, ապա կօգնեք մեր մուֆլոնին։
Աղջիկ ջան, գիշերվա ժամը 3-ն է։ Ինձ դա չի հետաքրքրում։ Շատ ուրախ եմ, որ հետաքրքրում է։ Երբ կարող եմ մոտենալ ձեզ եւ տալ օրաթերթը։ Ինձ հարմար չի, ես արդեն տնից դուրս եմ գալիս։ Գիշերվա ժամը 3-ին ուր եք դուրս գալիս։ Համել ես արդեն ձեր դրան դիմաց եմ։ Բարև ձեզ։ Դուրը։ Օրաթերթը։ Դուրը։ Օրաթերթը։ Դուրը։ Օրաթերթը։ Դուրը։ Դուրը։ Օրաթերթը։ Դու եք գնացեք, հա։ Մեզ 10 րոպե կարող եք տրամադրել։ Չէ։ Շատ բարի, 1-ից 9 բալային համակարգով ինչքան կգնահատեք մեր ծառայությունները։ 1, 9 գնացեք։ 2, 3, սպասեք, ես կասեմ 4, 5, 6, 7, 8, 9, շնորհակալություն։ Զզվացրեց։ Մեր զզվացնելու մակարդակը 1-ից 9 բալային համակարգով ինչքան կգնահատեք։ Կգժվեմ ես։ Ձեր գժվելու մակարդակը 1-ից 9 բալային համակարգով։ Այ մակարդակը 1-ից 9 բալային համակարգով ինչքան կգնահատեք։ Թե ինչ կլինի, եթե Դիանա Գրիգորյանը բացի հիվանդանոց ու այնտեղ աշխատեն իր իսկ սերիալի դերասանները։ Կարելի է։ Ատոմ ինչ ես եկել։ Ատոմ չէ, ազատ։ Աշխատանքի վայրս փոխեցի մեկը գտար ինձ։ Կներեք կտայք իմ անալիզի պատասխանները։ Միակ հուշը, որ քեզանից մնացել է, այդել ես ուզում վերցնել։ Կտայք իմ անալիզի պատասխանները գնամ։ Ատոմ, Ազատ անունս։ Չկա ատոմ։ Որտեղ։ Իմ հուշերում չկա։ Աղջիկ ջան, խի պիտի իմ անալիզի պատասխանները քո հուշերում լինի։ Ես ման կգամ։ Թող ատոմ ձեռքս ցավից տոնես ատոմ։ Ես չեմ բռնել։ Ատոմ, ինչ ես անում։ Ես իմ սրտի տակ քո երեխային եմ կրում։ Աղջիկ ջան, ես քեզ առաջի անգամ եմ տեսնում, ինչ երեխա։ Կտաս անալիզներս։ Էս անալիզդ։ Հա։ Ախարունարի։ Ձեր գլխավոր բժիշկի կանչիսն է։ Պաշ մի հատ կգաս։ Դու չէ գլխավոր բժիշկը։ Ձեր բուժքուրը իմ անալիզները լսրեց իմ վրա։ Այս փաստորեն գինի եք, հա, խմել իրար հետ։ Ինչ չեն արա։ Փաստորեն նախընտրեցիր ես փնթին, հա։ Սկի գինի խմել էլ չգիտի։ Աղջիկ ջան, տղա ջան, էսի գինի չի արունը սա։ Աղբերը սովա թափեք արունը, ասա ես մատներով կփորեմ իրա գերեզմանը, ով ա եղե։ Ինքը։ Անկա դու մարդ ես խփել։ Երեխայի մոտ եմ գնում։ Անկա դու մարդ ես խփել, ինչ ենք անելու։ Երեխայից մոտ եմ գնում։ Անկա հանգստացի, ես ամեն ինչ մտածեցի։ Ես տոմս կառնեմ ու մենք երկիս կփաղնենք ու երջանիկ կապրենք, հասկանու։ Որ ես կգժվեմ արա նորմալ բժիշկ կա այս հաստատությունում։ Մի հատ հանգստացեք, հա ինչ ա կատարվում։ Նորմալ բժիշկ եք դուք։ Հա։ Ձեր բժիշկները շատ վատ են իրենց սպաում, իմ անալիզները չեն տալիս։ Ինձ խնդրում եմ ասեք ձեր անուն ազգանունը, ես ձեր անալիզը կտամ։ Ազատ Անիբարյան։ Սպանելու եմ ես ձեզ։ Ազատ Հա, Անիբարյան։ ոնց է, ինչ ասում։ Պարկեք։ Պարկեք, ի՞։ Ձեր մոտ շոկ է, պարկեք, դուք մահացել եք Ազատ։ Ես չեմ մահացել, ինչ եք խոսում, սաղ եմ։ Մահացել։ Ինչ եք հատողվում է։ Չի ատոմ ձեզ որ չպետք է լիներ բամեր երեխան ատոմ։ Ոսի ջան, ինչ ես խոսում։ Անկա մենք ժամանակ չունենք, ոստիկանները մեր հետևից են գալի։ Աղբերս, ով որ քեզ սպանել է ինքը պատասխան կտա։ Ինչ եք հատողվում։ Թողեք արա, ես պտի ներս մտնեմ։ Ես սովարը։ Փաստորեն ուշացա։ Ատոմ հել։ Հելն եմ Ատոմ։ Ատոմ լսից։ Լսում եմ քեզ։ Ատոմ խոսա հետս խաղում եմ։ Խոսում եմ հետը։ Արա ես չեմ հավատում, որ դու ինձ չես լսում։ Արա հավատա, լսում եմ։ Ես չարես ուր եմ ընդի։ Անկա գնա մեքենան նստի։ Ստյոպիկ, դու ինչ ես եկել։ Արա ձենդ կադրիկ ես չեմ ուզում լսեմ։ Ինչ ես ուզում լսես։ Այս տղու քրոջը բռնաբարի հիմել ուզում ես իրան բռնաբարես։ Դե տղա ես բռնաբարի հենց Դու իրավունք չունես։
Ախքանը պատասխան ես տալու։ Պատասխան եք արա տալու ընտանիքով։ Պատասխան եք տալու։ Երեխային կորցրեցի։ Չէ ատամելի։ Աղջիկ ջան։ Ես կգժվեմ ձեր ձերը։ Ձեր գժվելու մակարդակը 1-ից 9 բալային համակարգով ինչքան կգնահատեք 1 Առաջին եթերաշրջանում Զվերապոլիս թիմը հաղթեց եզրապակչում նշելով Անահիտ Կիրակոսյանի երեխայի տարեդարձը։ Եվ հիմա մենք ավանդույթը չենք խախտում եւ նշում ենք Ջեմա տատիկի տարեդարձը։ Ջեմա տատի, Ջեմա տատի, Ջեմա։ Ջան, ապրեք նատին մերին ձեր կյանքին։ Այդ բա ինչի չեք օգտվում, հլը բատ օգտվեք։ Այդ բանը զեբրի բդից կերեք մերին ձեր կյանքին, ես բանը ֆլամինգոյի վզի թթոյա։ Այդ դրանից կերեք, անակոնդայի սուկի ենք սարքել։ Աղջի շատ համով այդ սուկին, պապուց սիրացնա։ Վայ, շատ լավն է, երեխեք ջան, բա գիտեք ձեր պապի իզուր էր գազանանոցում պահակ աշխատում, աղջ ինչքան գազան կա բերեց նստես տուն։ Մերայ ես։ Տատի ջան, ուզում եմ ծնունդդ շնորհավորեմ։ Վայ, մերրեմ կյանքին, ես մաղթում եմ քեզ առողջություն, սեր, ուրախություն, ամեն ինչը կապ ու երկին, կանաչ գետին, թող ամեն ինչը քո կյանքում լավ լինի։ Հենց է չէ, որ զանգում եք տատիներին մաղթանք մաղթեք, իրանք են ձեզ մաղթում։ Վայ, մերրեմ կյանքին, հա, իմ բալա։ Տատի ջան, նվեր ենք բերեք քեզ համար։ Այ, աղջիկ, չասում Նվեր ստուդիո։ Կամեմ տակը, աղջիկ, ճա, հուզված եմ։ Աղջի ջան, ես ինչքան է ծախս եք տեսել։ Ջեմա տատի, ձեր ծննդյան արդյոք միգուցե միասին պարենք։ Ես էր իմացած աղջիկներից եմ, ես առանց ժիվո երաշտության չեմ պարում։ Ինչ որ մեկ ասեց երաշտուն։ Այո։ Աբլեմ տապեմ դոշին, աբլեմ տապեմ դոշին, գիշերները յարոջան, կալվելամ դոշին, աբլեմ տապեմ դոշին, աբլեմ տապեմ դոշին, գիշերները յարոջան, կալվելամ դոշին, մեր կարիշը ժեշտա, ձեր կարիշը ժեշտա, գիշերները յարոջան, կեզ գոտել Սերյոտ, ես էլ չդիմացավ, թրանք։ Վայ աղջի, ծաղ փորոքս։ Ջեմա, այդքան քեզ ասեցին աղջի, այդքան սալսա ռումբա չաչա ոգ մի բարի, մի օր է շպագատ ես նստելու ոտդ ոգից հետ պոկվի։ Ինչ ա եղել Ջեմա տատի, ինչ եղավ։ Խեք ջան ոնց որ լավ չեմ։ Մահն եմ տեսնում, մահն է գալիս իմ հետևից։ Ազատ քեզ է տենում, ես կոմար է մարդ։ Այ գնաց։ Այ երեխեք ջան լավ չեմ։ Երեխեք ջան սիրտս լավ չի։ Ինձ կտանեք ձեր պապու մոտ։ Ուր թողնող։ Չէ բալես, իբիցա։ Պապը տնտե դիջեյ աշխատում գնա մոտը տժալով մեռնեմ։ Ջեմա տատի կարող է շտապօգնություն կանչենք։ Վայ չէ անի ջան, չէ մեռնեմ կյանքիդ։ Ես ծնվել եմ հումորի լիգայի բեմում և կմահանամ հումորի լիգայի բեմում։ Վայ։ Ջեմա տատի վերջի խոսքերը իդեպ իրականություն է, հումորի լիգայի բեմում ծնվել են բազմաթիվ կերպարներ, հանդես են եկել նոր դեմքեր, նոր աստղեր արդեն եւ շուտով նրանց կտեսնեք նոր հեռուստաընկերություններում, նոր հաղորդումներում, բայց կարևորը հիշենք, որ մենք ծնվել ենք հումորի լիգայում։ Շնորհակալություն, ձեզ հետ էր Սիթիզյանները Գոր Հովհաննիսյանի հետ։ Ու փայլակն ու սերեդը։ Порадуемся на своем веку. Красавицы. Բարի երեկո, հարգելի ժյուրի անդամներ, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի հյուրեր։ Բեմ արտաքին է Գոլֆ 3-ը։
Ամբողջ հումորի լիգայի ընթացքում մենք դարձել ենք ուղղակի իդեալական ընկերներ։ Եվ ինչպես տեսնում եք իմ արտաքինից, մեզ համար իդեալական ընկերների կերպարները դրանք 3 հրացանակիրներն են։ Իսկ այժմ եկեք դիմավորենք իմ հրացանակիր ընկերոջը Նորոյին։ Նորես ինչ ես հակել, ապեր։ Իմ համար իսկական ընկերները դրանք Չիրի Պաշկինիդյաններն են, Ռաֆայել։ Ես լագյանը խփել ես մեջքիդ, գիտես կերյա ես։ Ախպերս կերյաները սենց են լինում։ Որտես ես կերյա տեսը։ Նայ ախպերս, ես փաստեր ունեմ, նայ։ Черепаха. Кто? Նորեսի մուլցիկ ապեր։ Ոնց։ Ստե ամենի սուտ է։ Լուրջ։ Հա։ Այսինքն սպիտակցիչ Սաշան էլ է սուտ։ Հետո վա։ Սաշա Բելին բրիգադայի։ Կա նորը ինքը կա։ Կանգնի, հա, հա։ Всё։ Իսկ այժմ եկեք դիմավորենք իմ մյուս հրացանակիր ընկերոջը Անդոյին։ Անդո դու ես ինչ ես հակել։ Ինձ համար ընկերների էտալոնը դա 3 խոզուկներն են։ Ես նուֆ-նուֆն եմ։ Անդո ես ինչ է բրեդ։ Ախպեր նուֆ-նուֆը խոզ է։ Էս իրա շորերն է, խոզի շոր եմ հակել։ Սենց խոզ տեսել ես Անդո։ Հա խոզը սենց ալու։ Ուրա։ Փաստաբավերագրական ֆիլմերում։ Անդո նորը իրան ասում ես իմ ուրտը իրականություն չի։ Ոնց իրականություն։ Հա իրականություն չի, բայց Սաշա Բելին հաստատ կա, դա ճիշտ է, տոշնի է, հա։ Ապեր ես ինչ եք անում, տղեկ, արեցի ձև եք դուրս եկե, դուք ընդհանրապես խիղճ ունեք, դուք գիտեք խիղճը ինչ է։ Խիղճը այդ ոնց որ մտքի խիղճը մտքի ազատ կամքի ճաշակի տեսլականի մեջ թե որքան հեռուն կարող է նայել մարդը այդ բալանսի կետն է էլի։ Ապեր ես ինչ եք խոսում, տղեկ, ես ինչ ձև եք բեմ դուս եկե, որ դուք եք սենց եղել է, ես պատկերացնում Սերգեյ Դանելյանը ոնց է գալու բեմ։ Բայց խես տենց բաներ խոսում, Սերգեյ Դանելյանը պրոֆեսիոնալ adekvat մարդ է։ Ինչ ես խոսում։ Ինքը իրան հումորում զգում է ինչպես ձուկը երկնքում, ինչպես թռչունը ջրում, ինչպես դինոզավրերը մեր օրերում։ Եվ ինչպես կասեր Սուրեն Բաղդասարյանը, Սերգեյ Դանելյանը հումորային տերմինատոր է։ Անդո ինչ հումորային տերմինատոր։ Հումորային տերմինատոր, նայեք, այնա։ Мне нужна твоя одежда, твои ботинки, твой мотоцикл. Ապեր, չգիտեմ, տղեկ, չգիտեմ ոնց է գալու։ Լավ էլի հասկացանք, յա։ Ինչքան կարելի է նույն հումորը անել։ Մարդ մի բան չանի, արդեն մարդը այդ փաթաթան եք դարձրել։ Լավ, ժողովուրդ ջան, ասեք մի անգամ հանվել եմ։ Լավ, ամեն անգամ նույն հումորը անել կլինի, հասկացանք էլի։ Չի կարող, հումորը չի կարող լինել միայն գոտկատեղից ներքև։ Մի քիչ վեհ եղեք։ Ի վերջո, հալիճու երեխաներ կան, կանայք կան, ամոթ չի թու։ Հերիք եղավ ալի։ Ապեր ես ինչ անում ես մարդ, ապեր։ Որտե կա սենց տարօրինակ ընկերներ, սենց տարօրինակ ընկերներ կան։ Սենց տարօրինակ ընկերներ իրականում կան, նայեք։ Բաշակ ընդբերիմ լավ ընկեր, իզուր մի շռայլի խոսքեր, չկա մի բան, որ պետք է բացատրել։ Դժնդակորեր, դժնդակորեր։ Ֆանտազիոն, Իսկ այժմ պատկերացնենք մի շատ համարձակ համար, զանգահարել են կոլայի սպասարկման կենտրոն։ Ալո բարև ձեզ, դուք զանգահարել եք կոլայի սպասարկման կենտրոն։ Ձեր զանգը սպասման մեջ է։ Քանի որ Սերգեյ Դանելյանը շատ էպոտաժային կերպար է, շարունակենք եւ պատկերացնենք դեղատանը։
ջերի տկել։ Ինձ խնդրում եմ երկու հատ պահպանակ։ Չհասկացա, ես ինչ ձևա հազալով գալիս եք, վերեք ես հազում եք վերջում երկու հատ պահպանակ, ես ինչ ձևա մետքս կարգի իրավիրի։ 3 հատ։ Իսկ այժմ պատկերացնենք այգում։ Բայց ինչ համովի շունիկա, կարամ քեզ իրեն պուպույ շունիկա։ Վախեցար շունիկա տակ իմանում։ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի մարզիչը դեղատանը։ Լսի, ինձ 11 հատ պահպանակ դուր։ Չէ, լավ։ Մխիթանը լավ էր խաղում 10 հատ։ Դժբախտ դեպք փողոցում։ Աբետ 10-րդ արգից ընկել։ 10-րդ արգից ընկել։ Ախպեր ստեյթ հոշակով նատուրի ապրել չի լինում, ինգել լուրջ եմ ասում։ Ախպեր ենա աներս խելացի մարդ, գնաց Ռուսաստան գրանցվեց ախպեր, ընդայս թոշակ աստանում, ընդայ թոշակով ստեյա միձև յոլա կարող այդ հաս։ 10-րդ արգից ընկել։ Ձեր տապը, ախպեր, գիտես չէ, մորթև սապոկ ախպեր չեմ կարում հակնեմ, վապշը կրդնում է ոտերս մեջ ախպեր, չգիրամ էտ ինչից կլնի։ 10-րդ արգից ընկել։ Ախպեր, որ գոտից ձիք ես կապում, դու էլ ես տենց իրի գոմակում սնց փորը շանջու է, որ մտնում, նիպրիատնի է սաղորը։ Ախպեր ես գոտին, որ ավելնում ես, որ ծակի մեջ եք էլի մտցնում, պրոստը չկա իմ էլ էտքան։ 10-րդ արգից ընկել։ Ախպեր 10-րդ հարկից ես ընգե։ Հասկացա թո մի բանը ես պատմեմ այմա։ Այժմ եկեք պատկերացնենք, թե ինչ կլիներ, եթե Սերգեյ Դանելյանը նկարահանվեր վեստերն ոճի ֆիլմերում։ No, please, Josh, no. Josh, no. No, please. Мы отомстим за нашего друга. Фантазию, а ты меня называла. Ծեր երկերի մեջ կան ձայներ, որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Մեր թիմը պատկերացել է, թե դրանք որտեղից են հայտնվել այնտեղ։ Թաթան երկի ժամանակ պզիկ պիստոլետով ջրում էր մարդկանց։ Կարոտ, ինչ դու մնացիր, իմ յանը գնաց, դու էլ գնանի։ Սիլվա Հակոբյանը երկելուց մոռացել էր վերջին բառը։ Ես չեմ կարող քեզ մոռանալ, ես չեմ կարող քեզ մոռանալ, ես չեմ կարող քեզ։ Արամեն Պետրին երկելուց բեմ էր բացացրել շոմպայն։ Ես երկես դիպելու ես շաշվել, շաշվել, Սիլվա Հակոբյանը իր մյուս երկի մեջ էր մոռացել վերջին բառը։ Սիրելեմ, կսիրեմ, սիրելեմ,
Սիլվա Հակոբյանը իր երգի մեջ մոռացել էր վերջին բառը, բայց այս անգամ երաժիշտները տակից դուրս եկան։ Վերջում հարգելի հանդիսատես, ուզում ենք շնորհակալություն հայտնել բոլորից հետ մեր կողքին լինելով սատար կանգնելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում ամբողջ հումորի լիգայի անձնակազմին, գեղարվեստական ղեկավարներին, սցենարական կազմին եւ իհարկե մեր շատ սիրելի Շանթ հեռուստաընկերությանը։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորից հետ։ Իրականում հումորի լիգան մեզ շատ բան տվեց, անձամբ ես ունեցա իմ կյանքի գլխավոր ձեռքբերումը, իմ ընկերուհուն ում հետ ես ծանոթացել եմ հենց այս ասպարեզում ու նրա հետ ես արդեն 3 տարի ընկերություն եմ անում։ Հիմա նա դահլիճում է, Լուսինեն, խնդրում եմ ծափարենք եւ հրավիրենք բեմ, ես մի հայտարարություն եմ ուզում անել։ Մի հատ բարձր եկեք ծափարենք մեր Լուսինեն եւ Լորային, բարձր ծափարում ենք մեր Լուսինեն եւ Լորային։ Արդեն 3 տարի ընկերություն ենք անում ու ոնց որ սենց դե ոչինչ մի խոսքով ամենակարևոր բանը ասեմ մի խոսքով Լուսինե հա մի բակա Լուսինե կնշանվես իմ հետ մեծ բարձր ծափարում ենք բարձր ծափարում ենք մեր զույգերին բարձր ծափարում ենք շնորհավորում ենք ձեզ վերջապես նրանց երազանքը կատարվեց ձևավորվում է եւս նոր Ախպերելը մի րոպե Այս աղջիկը վաղուց նշանված է Խիղ եք խափում ժողովրդին ես ինչ լցոնումներ եք անում Ինչ ես խոսում Անդո Ախպեր այս աղջիկը նշանված է հենա այն նկարները դրեկել է Մենք էլ ենք եղ էստեղ հենա Ես գիտեմ որ սենց մատնող ընկեր ունեմ մենք սենց ընկեր ունեմ ու հենց հիմա ես փոխում եմ իմ առաջարկությունը Լուսինե ոչ թե կնշանվես այլ կամուստան ասի արդեն ամուսնության առաջարկ ծափարում ենք Ախպեր հելը մի րոպե վայ Մեծ հանգստացի Այս աղջկան վաղուց ամուսնության առաջարկություն արել են Ինչ ես խոսում Ու ինքն էլ համաձայնվել է Ով Ես այստեղ եմ Նայեք նկարները, ամուսնանում ենք, էլի ենք ամուսնանում, երեխա ենք ունենում, ծերանում ենք, մահացել եմ։ Արա, մահացել եմ ես։ Լավ ուրեմ կարես ընկերություն անես։ Շնորհակալություն ձեզ համար ելույթ ունեցավ Գոլ Գերեկը եւ Սերգեյ Դանելյանը Բոլոր այստեղ են, բոլորի տրամադրությունը դեռ լավ է Ուզում ասեմ, որ եկավ դաժան պահի առաջին մասը, քանի որ նաև երկրորդ մասն ենք ունենալու, հիմա ձեզանց յուրաքանչյուրը պետք է ասի հերթով, պարոն Պահլևանյան սկսենք եւ այսպես շարունակենք, Հայկով Պետրոսյան հավարտենք, ում եք տալի մեկ միավոր, ում եք տալի երկու միավոր, ում եք տալի երեք միավոր եւ թիմերի ներկայացուցիչները իջնում են եւ վերցնում են միավորները, յուրաքանչյուր թիմից մեկ հոգի այդտեղ գեղեցիկ նստեք աստիճաններին Այո, յուրաքանչյուր թիմից ամենագեղեցիկը կարծես թե դուս եկավ, մոդելներին դա չի վերաբերում իհարկե։ Եվ այսպիսով, այո, եւ Արցախի թիմին չի վերաբերում, որտեվ Անուշն է իմ ֆավորիտ Արցախի թիմը։ Անուշ, որ դուք այնտեղ նստեք, ինձ թվում է Անուշը, Ահա թե ով է նրանց Անուշը։ Դե լավ։ Ահա։ Պարոն Պահլևանյան, սկսենք ձեզանից։ Մի միավորը կտամ Սուքասյանին։ Մի միավորը Սուքասյանին։
Սուքյասյան ջան, ինչքան եք փոխվել, ահա։ Երկու միավոր տալիս եմ գոլֆին։ Երեք միավոր բաց այդ իմ ֆավորիտ թիմը Սիթիզյաններ։ Ապրեք։ Սա պարոն Պահլևանյանի կարծիքն է, շնորհակալություն։ Կներեք ումից չհասավ։ Սիլվա Հակոբյան։ Մեկ միավոր։ Մեկ միավոր։ Մեկ միավոր։ Ինչքան էլ ես շատ եմ սիրում Սիթիզյանների ջեմատատիկին, բայց մի միավոր ուզում եմ տալ ձեզ։ Մեկ միավոր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Երկու միավոր ուզում եմ տալ գոլֆ 3-ին։ Գոլֆ 3։ Եվ իսկապես շատ հահահի եմ արել ես։ Արցախի թիմ 3 միավոր։ Հատկապես ձեզ։ Շնորհակալ եմ։ Պարոն Աբովյան, խոսքը տրվում է ձեզ։ Նորոնուրա։ Ձեզ։ Մեկ միավոր։ Գոլֆ 3, ահա։ Արցախ։ Երկու միավոր Արցախ թիմին։ Ախր դե լավ։ Միս ես չեմ դու ես, ով։ Երեք միավոր։ Գար։ Մոդելների հավաքական։ Պայքարը թեժանում է։ Շնորհակալություն, պարոն Աբովյան։ Ես չգիտեի, որ սենց է լինելու քվեարկությունը, այսինքն ես գիտեի, ամեն թիմի համար բարձրացնում ենք միավոր, այսինքն լինելու են թիմեր, որոնց միավորներ չենք տալու, հա։ Այո, 3 թիմ, ընդամենը 3 թիմ։ Լավ, եկեք սենց անենք, ես կտամ միավորներ, ինձ համար ակնհայտ այսօրվա համար բացահայտում համար է սերիալով համար, այսինքն սերիալների դերասանական համարը, ես տալիս եմ բարձրագույն միավորը։ 3 միավոր Սիթիզյաններին։ Գոլֆ 3-ը բավականին փորձառու է եւ բեմի վրա իրանք շատ պրոֆեսիոնալ էին եւ դա զգացվում էր։ Ես երկրորդ միավորը տալիս եմ։ Երկու միավոր, գոլֆ 3։ Կերպարներից մեկը, որը շատ տարբերվում էր ու ինձ շատ դուր եկավ, Ղարաբաղցի տղան, որը նստած է այստեղ։ Մեկ միավոր Արցախի թիմին։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Սա Արամեն Պետրի որոշումն էր։ Արթուր ջան, ասում ենք ձեզ։ Մեկ միավոր ես տալիս եմ այո Սիթիզյաններ Մեկ միավոր Սիթիզյաններին շնորհակալություն Երկու միավոր Մոդելների հավաքական Առողջ տղամարդու տրամաբանություն այո Եվ 3 միավոր Գոլֆ 3 Գոլֆ 3 3 գոլֆ 3 Ահա Հայկ լսում ենք ձեզ Ես կարճ ասեմ, մեկ միավոր Արցախի թիմին եմ տալիս Մեկ միավոր Արցախի թիմին Շատ ավելիքի համար Սիթիզենները իսկապես այդ սերիալի համարը բոմբեր մերել ենք ծիծաղից երկու միավոր ձեզ Երկու միավոր Եվ մի բան ուզում ասեմ, ես միավորները կարծում եմ բոլորը գիտեն, որ բան չի էլի, ամեն ինչ ձեր լավ աշխատանքից ու ձեր տաղանդից է կախված, բայց այսօր այս փուլում գոլֆ 3-ին եմ տալիս 3 միավորը Գոլֆ 3-ը ստացավ 3 միավոր Այս Պետրոսյանից Առաջին փուլը այսպիսով եւ այսքանով ավարտվեց Սիրելի հանդիսատես ժյուրի անդամներ եւ առհասարակ հայ ժողովուրդ եւ այն 4 մոլդովացի, որ մեզ դիտում են, մենք ասնում ենք մեր երկրորդ փուլին, որը կոչվում է իմպրովիզացիա Եվ այսպիսով իմպրովիզացիա փուլը սկսում ենք Արման Պահլևանյանից, Արման Պահլևանյանը կարդում է իր հարցը, դուք շատ արագ փորձում եք արձագանքեք։ Դուս եք գալի այստեղ, Արմանը նորից կրկնում է հարցը, բոլորը գիտեն կարծես թե։ Խնդրեմ։ Ժյուրի անդամներից ով կարա շատ խինկալի ուտի։ Ժյուրի անդամներից ով կարա շատ խինկալի ուտի։ Նո ակնհայտ է իհարկե։ Պատասխանը բոլորս նայում եք Սիլվային, Արման Ժյուրի անդամներից ով կարա շատ խինկալի ուտի։ Արման Աբովյանը։ Պատգամավոր է կուտի էլի։
Գոլֆ 3։ Բոլորիս հետ էլ պատահել է, չէ, որ ժյուրիի անդամներից ով կարա շատ խինքալի ուտի։ Խի ուզում ես գրած գաս։ Շնորհակալություն։ Մոդելների հավաքական։ Ժյուրիի անդամներից ով կարա շատ խինքալի ուտի։ Չգիտեմ ով կարա ժյուրի անդամներից շատ խինկալի ուտի, բայց ես իրանից հաստատ ավելի շատ կուտեմ։ Բայց ես ժյուրի անդամներին կուտեմ, ես կասեի։ Так, Արցախի թիմ։ Հա, հի։ Так։ Էլ կարաս չպատասխանես։ Ժյուրի անդամներից ով կարա շատ խինքալի ուտի։ Սիլվա Հակոբյանը, որտեղ ինքը միշտ պապայի հետ է։ Так։ Միսակի մոտ թիմը ունի պատասխան։ Միսակ ջան։ Այո։ Ժյուրի անդամներից ով կարա շատ խինքալի ուտի։ Լեյլա Սարիբեկյանը։ Շնորհակալություն։ Միկրոֆոնը հանձնեք Սիլվա Հակոբյանին, Արման ջան։ Խնդրեմ Սիլվա։ Ինչ երգ կարելի է երգել, որ կուզեսից շատ սիրվի։ Ինչ երգ կարելի է երգել, որ կուզեսից շատ սիրվի։ Քննարկում են թիմերը, Սիթիզյանները ունեն պատասխան։ Ինչ երգ կարելի է երգել, որ կուզեսից շատ սիրվի։ Պետք է լավ երգել։ Ահա։ Մոդելների հավաքականը։ Ինչ երգ կարելի է երգել, որ կուզեսից շատ սիրվի։ Բաժակդ բերիմ լավ ընկեր, թող չլինեն դժնդակորեր։ Շնորհակալություն։ Արցախի թիմ ունի պատասխան։ Ինչ երգ կարելի է երգել, որ կուզեսից շատ սիրվի։ Քայլարա, ձերքդ վերը, բրուց կարա, դուխով։ Շնորհակալություն Արցախի թիմ։ Պարոն Աբովյանի հարցը, ուշադիր, թիմեր ուշադիր, պարոն Աբովյանի հարցը հնչեցնում։ Ով է մեղավոր։ Ռուսական դասականներին հասանք, հա, պաստորեն։ Ով է մեղավոր։ Մոդելները գիտեն։ Գարիբ ջան, ով է մեղավոր։ Բաժակդ բերիմ լավ ընկեր, թող չլինեն դժնդակորեր։ Շնորհակալություն, գոլֆ 3։ Նորիկ ջան, ով է մեղավոր։ Կոլեգաները։ Ով է մեղավոր Արցախ։ Դա պատասխանը չէր։ Ահու է մեղավոր։ Աբովյան, չգիտեմ ով է մեղավոր։ Բայց դու արիստե թող Անտոնը տեղ նստի։ Ով է մեղավոր։ Սիթիզյաններ, ով է մեղավոր։ Ախպեր ես եմ մեղավոր, ես այդ տվածս կմաքրեմ։ Եվ Միսակի մոտ ունի եւս մեկ պատասխան։ Միսակ ջան, ով է մեղավոր ի վերջը։ Պարոն Աբովյան, թե մեղավոր ենք, եսը տեղավոր ենք։ Զգուշ, Միսակ, Սիթիզյանների այս հարցը ոնց որ բոլորին Սիթիզյաններ եւս մեկ պատասխան։ Ով է մեղավոր։ Ստյոպ, դու լավ է գիտես, որ սաղ Սյուսկանա։ Так, Արցախից ներկայացուցիչ ունենք։ Ասա։ Հոկտեմբերյանցի արցախցին, այո։ Так։ Ով է մեղավոր։ Չգիտեմ ով է մեղավոր։ Բայց Սերժի սպորտսանկից երրորդն եք ցավը տա։ Դու գիտես, ես գիտեմ։ Ով է մեղավոր։ Ով որ մեղավոր է, այրուծի վանդակներում է հիմա։ Так, Արամեն Պետրի։ Ում ուղարկենք Եվրատեսիլ, որ հաղթի։ Ում ուղարկենք Եվրատեսիլ, որ հաղթի։ Մոդելները գիտեն։ Ում ուղարկենք Եվրատեսիլ, որ հաղթի։ Բաժակդ բերիմ լավ ընկեր, թող չլինեն դժնդակորեր։ Գոլֆ 3-ն է գիտի, ուրեն իրենց տարբերակը։ Ում ուղարկենք Եվրատեսիլ, որ հաղթի։ Մելինե Դալուզյանին։ Так, Արցախի թիմը։ Ում ուղարկենք Եվրատեսիլ, որ հաղթի։ Սիլվա Հակոբյանին ինքը պապայի հետ է։
Так, եվս մեկ հետաքրքիր անձնավորություն առանց փորիկի, բայց գարիկի դեմքով։ Լավ երեկո։ Քեզ ուղարկինք չկրիր։ Շնորհակալություն։ Արտուր ջան։ Ուրեմն, չգիտեմ ինչի սաղի մի բառանոց հարցեր, իմը ինչ-որ բանաստեղծություն եք։ Դուք քանի որ դերասան եք, տեքստեր կարող եք սովորել։ Այո։ Եթե Սպարտայում թույլ ու տկար երեխաներին գցում էին անդունդը, ապա թույլ ու տկար քաղաքական գործիչներին ինչ են անում։ Երկիչները։ Եթե Սպարտայում թույլ ու տկար երեխաներին գցում էին անդունդը, ապա թույլ ու տկար քաղաքական գործիչներին ինչ են անում։ Գցում են։ Գցում են։ Սերգեյ Տաներյան, եթե Սպարտայում թույլ ու տկար երեխաներին գցում էին անդունդը, ապա թույլ ու տկար քաղաքական գործիչներին ինչ են անում։ Կարում են տրոյական ձիու փորի մեջ եւ ուղարկում են ազգային ժողով։ Սիտիսյաններ։ Էլ է այդ նույն հարցն է։ Այո, Եթե այո։ Սպարտայում թույլ ու տկար երեխաներին գցում էին անդունդը, ապա թույլ ու տկար քաղաքական գործիչներին ինչ են անում։ Ընտրում են։ Ընտրում են, շնորհակալություն։ Եվ վերջում Արցախը։ Եթե Սպարտայում թույլ ու տկար երեխաներին գցում էին անդունդը, չգիտեմ ինչի, ապա թույլ ու տկար քաղաքական գործիչներին ինչ են անում։ 3 հոգով երկի կլիպ են հանում։ 3 հոգով երկի կլիպ են հանում։ Շնորհակալություն։ Սա պատասխաններ եւ մնաց Հայկը։ Նոր Հայաստանում ճիշտը քանի հատ է։ Նոր Հայաստանում ճիշտը քանի հատ է։ Ճիշտը քանի հատ է։ Սա այսօր գլոբալ հարց է։ Պետրոսյանական։ Տեսեք ինչ լուրջ հարց է, որ այսքան քննարկում են։ Արցախ։ Դուք ասացիք, որ ես ասել եմ, թե ովքեր են մեղավորները, իսկ հիմա խնդրում եմ ասացեք։ Նոր Հայաստանում ճիշտը քանի հատ է։ Հանգիստ նստեք դերդեր։ Շնորհակալություն պատասխանի համար։ Եվ այսքանով վերջ, շնորհակալություն, շնորհակալություն։ Եվ այսպիսով, սիրելի եզրափակիչի մասնակիցներ, հանդիսատեսը ունի ձեզ հարցեր։ Այլ ինչպիսի անուն, եթե ոչ հումորի լիգա։ Այ ինչպիսի անուն, եթե ոչ հումորի լիգա, Արցախի թիմ ունի պատասխան, խնդրեմ։ Այլ ինչպիսի անուն, եթե ոչ հումորի լիգա։ Women's Club։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Տիկոն ոնց որ աշխատանքի վայր գտավ իր համար։ Ունենք պատասխան։ Ունենք Սիտիզյանները ունեն, խնդրեմ։ Այլ ինչպիսի անուն, եթե ոչ հումորի լիգա։ Անիծված սեր։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մոդելները ունեն պատասխան, խնդրեմ։ Այլ ինչպիսի անուն, եթե ոչ հումորի լիգա։ Գոլֆ 3։ Շնորհակալություն։ Վերջ, հաջորդ հարցը, շնորհակալություն։ Եթե գործին համբերում են, դառնում են արքայազն։ Իսկ որ էշին են համբերում, ինչ են դառնում։ Մի կռվեք, բոլորի կհամբյուրեն, մի կռվեք։ Բոլորի կհամբյուրեն։ Գոլֆ 3։ Երբ որ գործին համբերում են, դառնում են արքայազն։ Երբ որ էշին են համբերում, ինչ են դառնում։ Այդ քո անձնական բանն ես, պատում եք արել։ Միանգես բոլոր թիմերը նույն բանի մասին են մտածում, պարզ է, մի րոպե Արցախի թիմը եւ Ռաֆը ունեն իրենց ուրույն պատասխանը։ Եթե գործին համբերում են, դառնում են արքայազն։ Իսկ երբ որ էշին են համբերում, ինչ են դառնում։ Էշ կզող։ Սա ժողովրդական պատասխան էր, երկիչները ունեն, այո։ Եթե գործին համբերում են, դառնում են արքայազն։ Իսկ երբ որ համբերում են էշին, ինչ են դառնում։ Էշի տղա։ Так, գոլֆ 3-ը եւս մեկ պատասխան։ Անդո ջան, եթե գործին համբերում ես, դառնում ես արքայազն։ Իսկ որ էշին են համբերում, ինչ են դառնում։ Բա որ ասում էի գործին համբուրում են։
Ոչ թե։ Սերգեյ Դանիելյանն է ունի։ Եթե գոր Մի նայեք, հիմա մի նայեք վրեն։ Ուրիշ այո, այո։ լարվում եմ, տեսնում եք վերես։ Եթե գորտին համբուրում են, դառնում են արքայազն։ Իսկ եթե էշին են համբուրում, ինչ են դառնում, Սերգեյ ջան։ Ախպեր մի բան արել եմ, ինչ ես դու էլ սաղ աշխարհի պատում որ, այ քեզ բա։ Եվ երկիչներ թիմից Արամը, ահա։ Եթե էշին համբուրում են, դառնում են արքայազն։ Իրավիճակ փոխվեց է։ Եթե գորտին համբուրում են, դառնում են արքայազն։ Իսկ եթե համբուրում են էշին, ինչ են դառնում։ Եթե երկուսն էլ տղա են, գոմեշ։ Միկրոֆոնը թողեք, այո, պետք չի։ Տանել։ Լսում է, ուշադիր, ժողովուրդ։ Ուրեմն դահլիճում բոլորը տեսել են Նոպագադի ֆիլմը, այսինքն մուլտֆիլմը։ Ասացեք, եթե լավ սցենարիստ եք, ասենք 50 տարի նայում ենք, հələ պատկերացրեք, որ գայլը բռներ նապաստակին, ինչ կկատարվեր։ Գոլֆ 3-ը գիտի։ Ասացեք, եթե գայլը բռներ նապաստակին, ինչ կկատարվեր։ Հայաստան, Իտալիա 9-1։ Շնորհակալություն։ Արցախ իր միկրոֆոներով դու։ Սոսվայիմ։ Ինչ կկատարվեր, եթե գայլը բռներ նապաստակին։ Դե նա բռնել է, էլի ասեցինք նոր։ Շնորհակալություն։ Սիթիզյաններ։ Ինչ կկատարվեր, եթե գայլը բռներ նապաստակին։ Տրախ ծիբիդող։ Շնորհակալություն։ Ստարիկ Խատաբычի ծանոթ են։ Գոլֆ 3-ը եւս մեկ։ Ինչ կկատարվեր, եթե գայլը բռներ նապաստակին։ Հետո նապաստակը կբռներ գայլին։ Ինչ կկատարվեր նապաստակի հետ, եթե գայլը բռներ նրան։ Պաս կտար ընկերներին։ Շնորհակալություն։ Արցախ։ Ինչ կլիներ, եթե գայլը բռներ նապաստակին։ Կուզես արևի փոխարեն քեզ համար նվիր։ Ինչ ռոմանտիկ է սրա։ Եվ Արմենը Ռասկրուտկա եմ անում, ցավը տանում։ Ինչ կկատարվեր, եթե գայլը բռներ նապաստակին։ Չգիտեմ, ես ավելի շատ անգլերենի դասատու աշակերտն եմ սիրում։ Յուրաքանչյուր ունի իր սիրված ֆիլմը։ Շնորհակալություն։ Հաջորդ հանդիսատեսը, ընտրեմ։ Ուշադիր։ Բարի երեկո բոլորին։ Այսպեսի մի հարց, եթե չլիներ քաղաքականությունը, ինչի մասին կարելի էր վախենալով հումոր անել։ Եթե չլիներ քաղաքականությունը, ինչի մասին կարելի էր վախենալով հումոր անել։ Այո, մոդելներ։ Եթե չլիներ քաղաքականությունը, ինչի մասին կարելի էր վախենալով հումոր անել։ Սիլվա Հակոբյանի պապայի հետ է եկե։ Շնորհակալություն։ Արցախի թիմ։ Եթե չլիներ քաղաքականությունը, ինչի մասին կարելի էր վախենալով հումոր անել։ Միս Հայաստանի։ Այսքանով ավարտվեց նաև երկրորդ փուլը եւ շուտով մի քանի վայրկյանից մենք կիմանանք թե մեր ժյուրի անդամները ում եւ քանի բալ կտան կամ էլ չեն տա։ Երկրորդ փուլը ավարտվեց եւ ժամանակն է լսել ժյուրի անդամները ում եւ քանի միավոր են տալիս դդխկիկ Արման Փահլևանյան։ Так, սա մոտենամ բաժանը։ Այդպես, իհարկե, բայց ասեք մեզ, ում քանի միավոր եք տալիս։ Ուրեմն 3 գոլֆին։ Գոլֆ 3 ստացավ 3 միավոր։ 2 միավոր մոդելներ, 1 միավոր սիթիզյաններ։ Շնորհակալություն։ Սիլվա Հակոբյան եւ նրա միավորները։ Մեկ միավոր մեր երկողներին։ Ստացեք երկողներ ձեր մեկ միավորը։ Տարել է, ստեղ ապնել։ Մեկ միավոր երկողներին։ Շնորհակալ եմ։ Այս չգիտեի։ Անցյալ կյանքում տղա եմ, հա։ Սիլվա ջան, սա կոմպլիմենտ է։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ 2 միավոր։ 2 միավոր գոլֆ։ Գոլֆ 3։ Եվ 3 միավոր։ Եվ ես մնում եմ իմ կարծիքին ձեզ։ Արցախի թիմը ստացավ 3 միավոր։ Արման Աբոյան։
Սկոչ կա, կապեք ես մարդուն դե։ Արման Աբովյան։ Շատ լուրջ եք տրամադրված։ Սիթիզյաններ 1 Մեկ միավոր Սիթիզյաններ։ Մոդելներ 2 գար 2 միավոր։ Իսկ հիմա կհնչի դասական ապրես 3։ Գնաց Արցախը ստանում է 3 միավոր պարոն Աբովյանից։ Պարոն Աբովյան մի հուզվեք միկրոֆոնը հանձնեք, Արամ Պետրի, այո, հիշում ենք բոլորս այն ռինգում տեսահոլովակը։ 1 միավոր 1 միավոր Սիթիզյաններ 2 միավոր 2 միավոր Գոլֆ 3 Գոլֆ 3 3 միավոր Եվ 3 միավոր Ուշադիր, եվս 2 ժուրի անդամ ունենք, Արթուր Հակոբյան, լսում ենք ձեզ ուշադիր։ Ապրի Սերժ Տանկյանից փուչիկ ստացար, կտանես կպայես, տակ։ Ուրեմն 1 միավոր գոլֆ 3 1 միավոր գոլֆ 3 Այս թանգանոց նվերներ եք մովսեր արդեն բաժանում։ Սիթիզյաններ 2 միավոր Սիթիզյաններ 2 միավոր Եվ 3 միավոր հի 3 միավոր Արցախի թիմ 3 միավոր Так Հայկ Պետրոսյան, մնացիք դուք Այո Ես 1 միավոր մոդելներին 1 միավոր մոդելներին, այո 2 միավոր գոլֆին Գոլֆ Եվ 3 միավոր ինձ շատ լավ պատասխաններ կան, բայց ինձ շատ դուր եկավ ով է մեղավոր հարցի Սիթիզյանների պատասխանը, այնց high level էր, էլի, շնորհակալություն, մերսի։ 3 միավոր Սիթիզյանների շնորհակալություն։ Տղաներ, դու կյոնքի մեր։ Դուք ստացաք ձեր միավորները, բարձացեք վերև, այո, էլ միավորներ չկա։ Եվ փաստորեն բոլոր միավորները բաժանած են։ Մի քանի վայրկյանից մենք իմանանք, թե ով է դարձել Հումորի լիգայի 3-րդ եթերաշրջանի չեմպիոնը։ Եվ այսպիսով հաշվից հանձնաժողովը քրտնաջան աշխատանքից հետո պարզաբանեց, որ Միսակի մոտ թիմը և Արամ Մելիքյանը եզրափակիչում ունեցան 1 միավոր Եվ այդ 1 միավորը տվել է նրանց Սիլվա Հակոբյանը կարծես թե Պապայի խնդրանքով հայրիկի խնդրանքով շնորհակալություն Արամ, որ ասում երկել չգիտեք արի հետ շնորհակալություն Հաշվից հանձնաժողովը պարզաբանեց որ մոդելների հավաքականը և Արմեն Սուքիասյանը ընդհանուր առմամբ հավաքեցին այսօր 11 միավոր Սիթիզյաններ և Գոր Հովանեսյան 18 միավոր Եվ Տիկնայք և պարոնայք Գոլֆ 3 և Սերգեյ Դանիելյան Չեմպիոններ 23 միավոր Եվ նշեմ, որ Արցախի թիմը ընդհանուր առմամբ հավաքեց 19 միավոր, բայց գոլֆ 3 այսօր արդյոք ամենաուժերն են, դուք չեմպիոններն եք,
Սերգեյ, բայց չկցեք ետին։ Ահա թե ով է հաղթե հումորի լիգայի երրորդ եթերասրջանում հաղթեց գոլ 3-ը։ Այսօր այս կարը կտսնենք շանթի եթերում։